Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենա քննարկում արտաքին քաղաքականությունը նախընտրական ծրագրերում թեմայով նոր տեսլական թե հին մոտեցումներ։ Մեր բանախոսներն են Վլադիմիր Կարապետյան, կոնգրես ՀՀԿ Դաշինք, պատգամավորի թեկնածու, Գեղամ Նազարյան, Օսկանյան Ռաֆի Օհանյան Դաշինք, պատգամավորի թեկնածու և Արայիկ Հարությունյան, Երկ Դաշինք, պատգամավորի թեկնածու։ Շնորհակալ եմ, պարոնեք, մեր հրավեր ընդունելու և ներկա գտնվելու համար։ Ես տեղեկացնեմ, որ մենք նման քննարկումներին սովորաբար բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչներին ենք հրավիրում։ Իհարկե ոչ միշտ է լինում, որ մեծ քանակությամբ է հնարավոր լինում ուրեմն ներկայացուցիչներ ապահովել, բայց ամեն դեպքում մեկ էլ մեկ բան տեղեկացնեմ, ուղղակի որ իշխող ՀՀԿ կուսակցությունից մենք սա ամեն անգամ այսպես քննարկման սկզբից տեղեկացնում ենք մեր գործընկերներին, որ իրենք պերմանենտ մերժում են նման հրավերները քննարկման ֆորմատների մասնակցելու, ծրագրային և գաղափարական քննարկումների մասնակցելու հրավերները։ Ինչևէ, շնորհակալ եմ, առանց ՀՀԿ-ի և մյուս կուսակցությունների ներկայացուցիչների կփորձենք մենք քննարկել և անդրադառնալ Հայաստանի արտաքին քաղաքական խնդիրներին։ Պարոն Կարապետյան, գուցե միանգամից ձեզանից սկսենք, նաև դուք մարդ եք, որը նաև երկար տարիներ փորձ ունի աշխատանքի արտաքին քաղաքականության ոլորտում, այ ինչ ձեր համար, հա, կոնգրես ՀՀԿ-ն, ինչ հիմնական թիրախներ է առանձնացրել արտաքին քաղաքականության ոլորտում, որին որ դուք մեծամասնություն կազմելու դեպքում և կառավարություն կազմելու դեպքում պետք է անդրադառնաք և անհապաղ լուծումներ տաք։ Ընդրեմ, միացրեք միկրոֆոնը։ Շնորհակալություն, ուզում եմ առաջին ձեր նախադասությունից հետո նկատել, որ Ազգային կոնգրեսը և մեր պատգամավորների թեկնածուները ակտիվ մասնակցում են բոլոր մեդիա քննարկումներին, հրավերները մենք բոլոր ընդունում ենք ու այդ առումով հնարավորինս հարգալից ենք վերաբերվում թե լրատվամիջոցներին, թե ընտրողներին, ում համար հստորեն լրատվամիջոցները աշխատում են։ Ինչ վերաբերվում է արտաքին քաղաքական մեր առաջնահերթություններին, ապա գաղտնիք չէ և այս քարոզարշավում մենք հնարավորինս հետևողական խոսում ենք այդ մասին, դա խաղաղության ծրագիրն է, բարեդրիացության հաշտության, դա այն է, որ վերջ տրվի պատերազմին, վերջ տրվի Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, ընդ որում հնարավորինս կարճ ժամկետներում սեղանի վրա դրված փաստաթղթի ստորագրմամբ, փոխզիջումային տարբերակով, ինչի մասին խոսում են բոլոր քաղաքական ուժերը, բայց մենք կարծես թե ամենաբարձրաձայն ենք շեշտադրում դրա անհրաժեշտության մասին, մեր խորին համոզմամբ դա լրացուցիչ անվտանգություն կնձեռի, կտրամադրի Հայաստանին, ինչպես նաև Արցախին առաջին հերթին, իսկ նաև գերազանց հնարավորություններ կստեղծի մեր երկրների զարգացման համար։ Ի վերջո անվտանգության ընկալումը աշխարհում այնպիսին է, որ միայն բարիդրիացական հարևանության մտնոլորդում ես, դու կարող ես զգաս ապահով և մտածես զարգացման վերաբերյալ։ Կարծում եմ, որ այդ ծրագիրը միանգամայն մենք կարող ենք կատարել, որևէ խնդիր չկա, չնայած այն բոլոր հարցադրումների, որ հնչում են այս քարոզարշավի ընթացքում և վստահ եմ այսօր էլ մենք քննարկենք, ու կարող ասել, որ մենք շարունակել ենք մինչև քարոզարշավի վերջը բնդում մեր առաջնայինության մասին։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, մեկ կարճ հարց, քանի որ դուք շատ շեշտադրում եք խաղաղության ծրագիրը, խաղաղության հասնելու կարևորությունը և այլն, այս համատեքստում ներողություն, նաև քննադատության եք ենթարկում ձեր ծրագրի հետ կապված տարբեր կողմերից, իհարկե, բայց հետևյալ հարցը շատ հաճախ հնչում է, որովհետև կոնգրեսի ներկայացուցիչների կողմից, որ առանց խաղաղության և Ղարաբաղի խնդրի կարգավորման Հայաստանը կարծես թե ապագա չունի, զարգացման ապագայի նկատի ունեմ, հա, իսկապես այդպես է կարծում, սա Դաշինքի դիրքորոշումն է, որ առանց ԼՂ-ի հակամարտության կարգավորման Հայաստանը տնտեսական առաջընթաց և զարգացման հնարավորություն չունի։
Տեսեք, ես վստահ եմ, որ իմ կողքը նստած իմ զրուցակիցները ունենան նույնալ ընդրակային մոտեցում և իրենք հնարավորություն կունենան դրա մասին բարձրաձայնելու, միևնույն ժամանակ մենք մտածում ենք հետևյալ կերպ. 97 թվականին, երբ ներկայացված էր հաղախտակավորման ծրագիրը, այն ժամանակվա այսպես ասած ընդդիմությունը չասեմ միացրեք, որպեսզի իշխանության ներկայացուցիչները, որոնք հանդես բերեցին այլընտրանքային ծրագիր և խոսում էին Ղարաբաղի անկախությանը հասնելու հնարավորության մասին, պնդում էին հենց այն, որ Հայաստանը կարող է զարգանալ առանց այս հակամարտության կարգավորման. 19 տարվա մեջ մենք ունեցանք իհարկե նաև տարիներ, որտեղ աճ կար, դա պայմանավորված էր հիմնականում տարածաշրջանում և համաշխարհային տնտեսության աճով, բարենպաստ պայմաններով, բայց հիշեցնեմ, որ 17 թվականի այս տարվա բյուջեն ավելի փոքր է դոլարային հաշվարկով, կամ 2009 թվականի բյուջեն. Մեր շեշտադրումը հենց նրանում է, որ այսօր հնարավոր է առաջ շարժվել խաղաղ կարգավորման ճանապարհով, ինչը թռիչկաձև շտարակ զարգացման հնարավորություն կստեղծի։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, խնդրեմ դուք անդրադառնաք ԵԼՊ Դաշինքի, ուրեմն արտաքին քաղաքական, այսպես դրույթներին և հիմնական կետերին, որոնք որ դուք առաջարկում եք այս ընտրությունների միջոցով իշխանություն կազմելու պարագայում իրականացնել, և ինչ խնդիրներ եք ձեր համար թիրախավորել, որոնք որ առաջնահերթություն են պահանջում արտաքին քաղաքականության ոլորտում։ Նախ շնորհակալություն հրավերի համար, այս բանավեճին մասնակցելու համար։ Մինչև մեր առաջնահերթությունները ներկայացնելը, կուզեմ հերթական անգամ շեշտել, որ Հանրապետականը բոլոր բանավեճերից խուսափում է, և սա ցույց է տալիս ոչ միայն արտաքին քաղաքականության, այլ բոլոր ոլորտներում նրանց ձախողման մասին և որևէ և նրանց առաջարկած ծրագրերը և այսպես ասած կատարած աշխատանքը այլևս որևէ քննադատության չի ենթարկվում և այստեղ ձախողումներն ակնհայտ են, դրա համար ասելիք չունեն և չեն գալիս։ Ինչ վերաբերում է մեր արտաքին քաղաքականությանը, քաղաքականության առաջնահերթություններին, ապա իհարկե մեր արտաքին քաղաքականության ծրագրի այդ հատվածին վերաբերող ծրագրի այդ հատվածում առաջնահերթությունը Արցախի հարցի կարգավորումը, և այստեղ մենք ունենք հստակ ձևակերպումներ կապված դրա հետ, մենք ասում ենք, որ Արցախի հարցի հայանպաստ կարգավորմանը չի կարող նպաստել այն իրավիճակը, որ ստեղծվել է այսօր տարածաշրջանում, և հստակ է, որ ռազմական հավասարակշռության հստակ խախտում կա։ Մենք գտնում ենք, որ քանի դեռ այս ռազմական հավասարակշռությունը տարածաշրջանում չի վերականգնվել, ապա Արցախի հարցի ցանկացած լուծում լինելու է վնաս Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության։ Մի րոպե, մի ընդհատակ, ես ձեզ չի ընդհատում։ Երկրորդը, և սրա համար կարևոր նախապայման է անշուշտ Հայաստանում իշխանապողության իրականացումը, որովհետև ակնհայտ է, որ Սերժ Սարգսյանը և Հանրապետական կուսակցությունը ձախողել են իրենց ամբողջ արտաքին քաղաքականության դոկտրինը, և վերջին տարիների ոչ Արցախի հարցում ոչ բարենպաստ պայմանները այդ արտաքին քաղաքականության արդյունք են։ Բացի այդ, մենք գտնում ենք, որ որևէ փոխզիջումների կամ առհասարակ լուրջ քննարկումների մասին մեր ուրեմն հակառակորդ պետության Ադրբեջանի հետ չի կարող լինել, քանի դեռ այդ պետության կողմից չկա հստակ պատրաստակամություն քննարկելու Արցախի ինքնորոշման հարցը։ Եթե այս ամեն ինչը չկա, խաղաղության մասին խոսելը, փոխզիջումների մասին խոսելը, մենք կարծում ենք, որ ավելորդ է։ Երկրորդը, մենք գտնում ենք, որ բոլոր են ռազմաքաղաքական և քաղաքական տնտեսական միավորումներին, որին մենք անդամակցում ենք, այստեղ էլ պետք է լինեն հստակեցումներ։
ակնհայտ է, որ թե ԵԱՏՄ-ում, թե ՀԱՊԿ-ում մենք ունենք լրջագույն խնդիրներ։ Դա ինչպես մեր արտաքին քաղաքականության զախողված քաղաքականության հետևանք են, այնպես էլ մեր, այսպես ասած, դաշնակից պետությունների որոշ հարցերը միանգամայն այլ շահեր ունենալն է, եւ այստեղ մենք շատ լրջագույն խոսակցություն պետք է ունենանք բոլոր դաշնակից պետությունների հետ, ելնելով մեր ազգային շահերից։ Երրորդը, մենք գտնում ենք, որ պետք է բանակցությունները վերականգնվեն Եվրամիության հետ եւ ջանքեր գործադրվեն ասոցիացիոն պայմանագրի եւ խորան եւ համապարփակ առևտրի պայմանագրերի ստորագրման ուղղությամբ, որովհետեւ մենք գտնում ենք, որ եւ սրա մասին ասել ենք, որ ԵԱՏՄ-ին անդամակցությունը դա քաղաքական սխալ էր, եւ այստեղ նույնպես իշխանության գալուց հետո ելքի կողմից լինելու են վերանայումներ, եւ այս հիմնական այս ուղղություններով լինելու ելքի աշխատանք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Իհարկե իմ մոտ հարցեր առաջացան ձեր ներկայացնելուց, որոնք ես ուղղեմ մի քիչ հետո, բայց խնդրում եմ հիմա լսենք ուրեմն պարոն Նազարյանին, որ օդաշնքի մոտեցումները ներկայացնի պարոն Նազարյանը նույն հարցի վերաբերյալ։ Պարոն Նազարյան, ինչ հիմնական մոտեցումներ ունեք և ինչ թիրախներ ունեք, որոնք ցուր անպայման պետք է անդրադառնաք և լուծումներ փորձեք տալ։ Խնդրեմ։ Հարցին անդրադառնալը կրկին ուզում եմ շեշտել եւ հանրության ուշադրությունը դարձնել մի փաստի վրա, որ հանրապետական կուսակցությունը համառորեն չի մասնակցում որևէ քննարկման, որևէ բանավեճի, եւ ես ուզում եմ, որ այս փաստը հանրությունը, լրատվամիջոցները, քաղաքական բոլոր ուժերը արձանագրեն։ Սա չի նշանակում միայն այն, որ հանրապետականը ասելիք չունի, սա նշանակում է, որ հանրապետականը այս ընտրություններին չի մոտենում այնպես, ինչպես մյուս քաղաքական ուժերը, այսինքն իր հույսը չի դնում ընտրողի վրա, այլ դնում է այլ զարտուղի եւ հանցագործ ճանապարհների վրա։ Եթե հանրապետական կուսակցությունը խնդիր ունենար ազատ եւ արդար ընտրություններով հասնել հաղթանակի, նա առիթը բաց չէր թողի որևէ բանավեճի մասնակցելու, որևէ քննարկման մասնակցելու համար։ Սա կարևոր փաստ է, եւ մեր արտաքին քաղաքականությունը սկսվում է հենց այս փաստից, որ իշխող կառավարող հանրապետական կուսակցությունը ձախողելով բոլոր ոլորտները, այդ թվում արտաքին քաղաքական ոլորտը, ինքը հայտ է ներկայացնում Հայաստանը ղեկավարել, կառավարել առաջիկա տարիների ընթացքում, այսինքն իրականությունը բավական տխուր է, քանի որ հանրապետական կուսակցությունը վերջին տարիներին, սկսած 2008-2009 թվականից, խոշոր անհաջողություններ արձանագրելով այդ արտաքին քաղաքական ոլորտում որևէ հետևություն չի արել, որևէ հետևություն չի անում եւ չի պատրաստվում որևէ հետևություն անել, բայց հետևություն պետք է անի։ Անդրադառնալով ձեր, որևէ հետևություն պետք է անի Հայաստանի բնակչությունը, Հայաստանի քաղաքացին։ Ինչ վերաբերվում է արտաքին քաղաքական ուղղություններին, ապա Օհանյան, Ռաֆի, Օսկանյան դաշինքում հստակ մոտեցումներ ունեն բոլոր կարևոր հարցերի շուրջ արտաքին քաղաքական, բայց համոզված են, որ արտաքին քաղաքականությունը սկսվում է ներքին քաղաքականությունից, ժողովրդավարությունից, տնտեսությունից, այսինքն մեր դիրքերը աշխարհում, այդ թվում Արցախի հարցով ընթացող բանակցային գործընթացում կարող է ուժեղ եւ ամուր լինել, եթե Հայաստանը լինի ժողովրդավարական պետություն, եթե Հայաստանում ընտրությունները չկերծվեն, եթե Հայաստանում մարդու իրավունքները չխախտվեն, եթե Հայաստանում բարի կամ դրսևորած մարդուն, որը ստացավ շատ խորհրդանշական հաց բերող անունը, չտանեն եւ չտանջեն եւ չսպանեին, ապա Հայաստանի դիրքերը շատ ավելի ամուր կլիներ բանակցային գործընթացում։ Եվ մեր մոտեցումը այսպիսին է. մենք նախ պետք է Հայաստանը ոտքի կանգնացնենք,
պետք է Հայաստան ժողովրդավարական երկիր լինի, եթե ժողովրդավարական լինի, կունենա նաև առողջ զարգացող տնտեսություն, եւ որից հետո մենք արդեն կունենանք արտաքին քաղաքականությամբ զբաղվելու լուրջ հենք հենարա։ Մենք կարծում ենք, որ հիմնականում Հայաստանի ժողովրդին հետաքրում է Արցախի խնդիրը, թե Արցախի հարցում մենք ինչ դիրքորոշում ունենք, դիրքորոշումը շատ պարզ է, մեր խնդիրն է, որ միջազգային հանրությունը ճանաչի Արցախի արդեն 25 տարվա ինքնորոշման փաստը, մենք հասնենք նրան, որ աշխարհը միջազգային հանրությունը, գերտերությունները ընդունեն կատարված փաստը, բայց դա ընդունելու համար պետք է Հայաստանը ունենա բավական ամուր դիրքեր։ Իհարկե այդ խնդրի կարգավորմանը մենք պետք է ազնենք բանակցությունների ճանապարհով, իսկ ավելի պարզ հստակ դիրքորոշում ասելու համար, որն է փոզիչումը, փոզիչումը դա արդեն Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումից հետո Ադրբեջանի կողմից, Ադրբեջանը և Արցախը կնստեն և իրենց սահմանները կորոշեն որտեղ։ Բայց ամբողջ խնդիրն այն է, որ Ալիևը այսօր հասկանալով, որ ինքը հիմա գտնվում է այն պիկում, որից հետո իջնելու է Ադրբեջանի ազդեցությունը, որոշ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով, Ալիևը աննախադեպ ճնշում է գործադրում, հասկանալով, որ Հայաստանը ամենայն հավանականությամբ, նա երևի Հայաստանի և հայ ժողովրդի մասին ավելի լավ կարծիք ունի, քան ոմանք, որ Հայաստանի անկումը հասել է ամենանվազագույն կետին, որից հետո վերելք է սպասվում, և նա փորձում է այս ընթացքում աննախադեպ ճնշում գործադրել համանախագահող պետությունների վրա, Հայաստանի վրա, փորձելով հասնել իր համար առավելագույն կարգավորման տարբերակի։ Դրա համար Ալիևը հայտարարում է, որ մենք ոչ մի դեպքում չենք քննարկելու մեր տարածքային ամբողջականությունը, և խնդիրը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում։ Այս իրավիճակում Ադրբեջանից ակնկալել ինչ-որ զիջումներ, իհարկե միամտություն կրի, իրենց բարած քաղաքականության արդյունքում Հայաստանը ունի արտագաղթի աննախադեպ տեմպեր։ Այսինքն ես ուզում եմ շեշտեմ, որ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ դարձավ 2013 թվականի վերջերից, բայց մինչև այդ էլ արդեն կային ձախողումները, արդեն աղքատությունը կրկին վերելք էր ապրում, կրկին արտագաղթի տեմպերը հասնում էին արդեն աստղաբաշխական թվերի։ Խնդիրը սա է, մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է շատ լավ ջերմ համակողմանի, հավասարը հավասարի հարաբերություններ պահպանի և զարգացնի Ռուսաստանի Դաշնության հետ, Հայաստանը պետք է շատ նորմալ և զարգացող հարաբերություններ ունենա Եվրամիության հետ, բայց դրա համար Եվրամիության հետ 3 տարի չեմ բանակցում, հետո մի օրում հայտնվում Եվրասիական տնտեսական միությունում, ինչը մեր երկրի արտաքին քաղաքական կշիռը այնքան, ոնց որ դա նույնն էր, բռնցքամարտիկը նոկաուտի ենթարկվի և տեղափոխվի հիվանդանոց։ Մենք հիմա այդ վիճակում ենք և այդ խնդիրները պետք է։ Շնորհակալ եմ, պարոն Ազերյան։ Իմ մոտ մի քանի հարցեր կան, որոնք ես հիմա կուղեմ, դրանից հետո արդեն կարող եք մեկ մյուսի ասացի վերաբերյալ նաև ձեր մեկնաբանությունները ներկայացնել, հարգելի գործընկերներ։ Հետևյալը, պարոն Հարությունյան, ձեզանից սկսենք, դուք նշեցիք, որ այս իրավիճակում չի կարող լինել Հայաստանի համար, այսինքն Լեռնային Ղարաբաղի հայանպաստ կարգավորում, և որ պետք է Փարիզետը վերականգնվի, հա, տարածաշրջան։ Նախ ես ուզում եմ հասկանալ, ելքում ինչ են հասկանում ասելով հայանպաստ կարգավորում, Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորում, այսինքն դա ինչ է, որովհետև շատ մեծ այսպես դիապազոն ունի այդ հայտարարությունը, մեկը, որ ընդհանրապես ոչ մի բան չենք զիջում, այսպես մնում է միշտ, որ ինչ-որ զիջումների են գնում, և այլ, և այլ, ինչ է նշանակում, և երկրորդը, ռազմական պարիզետի վերականգնում ասելով ևս ինչ եք հասկանում, հա, դա կարծես թե Իսկանդերներ կան Հայաստանում, չգիտեմ, հա, Սմերչեր կան, և այլ, և այլ, այսինքն սպառազինությունների տեսանկյունից, որ նայում ենք, ինչի նկատի ունեք ռազմական պարիզետի վերականգնում ասելով, խնդրեմ։ Առաջինը հայանպաստ կարգավորում ասել եմ, ինչի նկատում եմ, միացրեք միկրոֆոնը։ Նայեք, այսօր մենք այս առումով Հայաստանի Հանրապետությունը հստակ չունի ձևակերպած դիրքորոշում, թե որն է լինելու հայանպաստ դիրքորոշումը և որն են կարմիր գծերը,
որից այն կողմ մենք չենք գնալու։ Եվ սա մեծ խնդիրներ է առաջացնում նույն Լեռնային Ղարաբաղի բանակցությունների ժամանակ։ Ելքի դիրքորոշումը հետևյալն է, որ առաջին հերթին Հայաստանի Հանրապետությունը պետք է վերականգնվի ժողովրդավարությունը, որովհետև սրանից հետո նոր մենք կարող ենք ձևակերպել մեր արտաքին քաղաքական հստակ դիրքորոշումները։ Ինչու եմ սա ասում, որովհետև շատ մենք ինքներս չգիտենք, թե այս պահին մեր զիջելու այդ կարմիր գծերը որոնք են։ Արդյոք դա մեկ շրջան զիջելն է, երկու շրջան զիջելն է։ Ձեր մոտ էլ հստակ չի դա։ Նայեք, այստեղ հստակություն չի կարող լինել որևէ դեպքում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ինքը իր այսպես ներուժը չի կարողանում հստակ ձևակերպել և ցույց տալ։ Երբ որ մենք ունենանք հստակ ժողովրդավարական գործընթացներ, կարող է և այնպիսի մի իրավիճակ ստեղծվել, երբ ուրեմն մենք կարող ենք հայտարել և որևէ զիջումների չենք գնալու այս հարցում, և հստակ է լինելու, որ մենք բոլոր այն ազատագրված տարածքները, որոնք կան, պահվել են Հայաստանի Հանրապետության և լինել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության։ Ժողովրդավարությունը ինչ կապ ունի քննի կարգավորման հետ։ Շատ հստակ կապ ունի, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանությունները արտաքին աշխարհի հետ շփվելիս ներկայում հանդես են գալիս շատ թույլ դիրքերից, և արտաքին աշխարհի ցանկացած ճնշման դեպքում կարող են գնալ այնպիսի զիջումների, որոնք կարող են աղետալի հետևանքներ ունենան Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն, իմ ասածը այն է, որ քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում չկա ժողովրդի քվեն վայելող, վստահությունը վայելող, քվեն ունեցող և վստահությունը վայելող իշխանություն, ցանկացած փոխզիջումների մասին խոսակցությունը վերածվել է զիջումների մասին խոսակցությանը, և մենք դա տեսնում ենք բանակցությունների ընթացքում։ Շնորհակալ եմ, պարիցետի վերականգնման, ռազմական պարիցետ ասեցի խախտված է, դա պետք է վերականգնել, ինչի նկատի ունենք։ Այո, մենք տեսնում ենք, որ հստակ ռազմական բալանսը խախտված է հոգուտ Ադրբեջանի։ Այսօր Ադրբեջանը ունի շատ լուրջ տնտեսական հնարավորություններ և շատ լուրջ գնումներ է կատարում, որը թույլ է տալիս նրան ավելի ուժեղ դիրքերից հանդես գալ Հայաստանի Հանրապետության հետ բանակցություններում և ստիպել Հայաստանին, որպիսի այդ փոխզիջումները լինեն միշտ ի վնաս Հայաստանի Հանրապետության։ Երկրորդը, մենք ասում ենք, որ այն ռազմաքաղաքական դաշինքներին, որոնք մաս ենք կազմում, այստեղ էլ մեր դիրքերը թուլացած են, և դա նույնպես նպաստում է նրան, որ Ադրբեջան շատ ավելի ուժեղ դիրքերից հանդես գա մեզ հետ բանակցությունում։ Եվ երրորդը, մենք գտնում ենք, որ պետք է անվտանգության այլ ընտրանքներ փնտրենք առաջին հերթին ռազմական մատակարարումների առումով, և այս ռազմական բալանսի վերականգնման կարևորագույն բաղադրիչ ենք համարում Հայաստանում ռազմարդյունաբերության վերականգնումը։ Բայց սա նույնպես մենք գտնում ենք, որ ռազմական արդյունաբերության զարգացումը և այս առումով ուրեմն Հայաստանի դիրքերի տարածաշրջանում ավելի հավասարակշռում Ադրբեջանի հետ հնարավոր է միայն տնտեսական շատ լուրջ առաջընթացի ժամանակ, ինչ այս իշխանություն չի կարող ապահովել։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, էլի ձեզ հարցնում եմ այս հարցը նաև այն տեսանկյունից, որ բավականին երկար ժամանակ աշխատել եք արտաքին քաղաքականության ուրեմն ոլորտում։ Պարոն Հարությունյանի նշած, և շատերն են դրա մասին նշում, ոչ միայն պարոն Հարությունյանը, որ ներքին փոփոխությունները, հա, ներսում պինդ լինելը և այլ և այլը, դա կարևոր է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում որոշակի պինդ դիրքերից հանդես գալու տեսանկյունից։ Այսօր առաջարկվել է կողմերին այն, ինչ առաջարկվել է մադրիդյան սկզբունքներ կասենք, նորացված մադրիդյան սկզբունքներ կասենք, ինչ ուզում ենք, հա, դա փոխել, ստատուս քվոն բանակցություններում փոխելու առումով, արդյոք շատ կարևոր է, որ ներսում լինեն ժողովրդավարական գործընթացներ, հա, այն ինչ որ նշվում է տարբեր կուսակցությունների կողմից, խնդրեմ, ձեր մոտեցումը նաև այս առումով։ Գտնեք որևէ մեկին, որ մերժի առհասարակ արմատական փոփոխությունները Հայաստանում նպաստը, հա,
գոնե բառացի, գոնե հանդիպումների ժամանակ ինչ-որ տենց բաներ ասում եմ, բայց ինձ խնդրում եմ մի դարձրեք իրենց պաշտպանը։ Ինչ վերաբերվում է, այսինքն ձեր հարցին հստակ է, որ բնականաբար փոփոխություններ այստեղ լրիվ այլ իրավիճակ կստեղծեն և Հայաստանը այլ դիրքերից կարող է հանգստել։ Մենք խոսում ենք իրողությունների մասին, մենք խոսում ենք ապրիլյանատվությունների ավարտի, մեր գալու իշխանության, մեր անելիք քայլերի մասին։ Հիմա այստեղ շատ կարևոր է, թե ինչ է տեսնում հերոստատիտողը, ինչ մոտեցումներ է լսում, այսինքն քաղաքական ուժերից, ով ինչ պատկերացում ունի, հարցը կարգավորվում։ Մենք ասել ենք, մենք պատկերացնում ենք այն փաստաթուղթը, որ Սեղանի վրա դրված է, որը 2007 թվականից, այսինքն առաջարկվել է, և 4 անգամ համանախագահ երկրների նախագահների մակարդակով հաստատվել է, նախագահների կրկնում եմ, և բոլոր կողմերը փաստորեն համաձայնություն են հայտնել հիմնական սկզբունքներին, մենք գտնում ենք, որ դա պետք է ստորագրել։ Հիմա տեսեք, թե ինչ են ասում այլ կուսակցությունները, ասում են բալանսի վերականգնում։ Ես օրինակ շատ կուզեի իմանալ, արդյոք տարիների ճանկ պահանջող և միլիարդավոր գումարների ծախս պահանջող ռազմաարդյունաբերության, այսինքն հիմնադրումը կամ զարգացումը Հայաստանում տավարար է, որպիսի պայման լինի չգնալ խաղության պայմանագրի ստորագրմանը, սպասելու մինչև մենք կզարգացնենք ռազմաարդյունաբերությունը։ Այդ հարցն եմ ուզում իմանալ, թե արդյոք հենց վաղը չի կարող կրկնվել ապրիլյան հարցակումների նման մի իրավիճակ, և ևս 800 կամ նույնիսկ ավել տարածքի վրա, հեկտար տարածքի վրա հարցակում լինի։ Երկրորդը, ես ուզում եմ հասկանալ, թե արդյոք ինչ տեսլական կա հարցի կարգավորման վերաբերյալ։ Ասում է, որ բանակցությունները թույլի դիրքերից են։ Օքեյ, ապրիլի 2-ից հետո այն ուժերը, որոնք հավակնում են իշխանության գալ, իրենք ինչ դիրքերից են հանդես գալու, իրենք ինչ են պահանջելու, իրենք մեղադրվում է, որ կարմիր գիծը չի նշվում, շատ լավ չի նշվում, բայց ձեր կարմիր գիծը մի ընթացեք, դուք ինձ նկատողություն արեցիք, ինքներդ պահում եք, որ ոնցով։ Այդ հարցերը հիմնականում նաև ձեզ է ուղված, և ես սիրով կլսեմ ձեր պատասխանները։ Այսինքն, որքան մենք կարող ենք զիջել, որքան ինչ ենք պահանջի, որ Ադրբեջանը դրա փոխարեն զիջի, որն է հերթականությունների զիջում ունի, դա շատ կարևոր է։ Մեր դիրքորոշումը հստակ է, այն ինչ որ կա Սեղանի վրա, այսինքն պարոն Նազարյանի միջադուց ձևակերպումը վրա տվեց, ես կարող եմ սենց ավելի հստակեցնեմ, Ադրբեջանը ճանաչում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, դրանով լրջագույն անվտանգության երաշխիքները ստեղծեն։ Նստեք, բանակցեք, սահմանները գծեք, ինչ սահման եք ուզում, թող Արցախը որոշի, ոնց է իր սահմանը պատկերացնում, թող ինքը որոշի և մնացած անվտանգության երաշխիքները անի։ Մեր, այսինքն այնա ինչ Սեղանի վրա դրված է։ Շատ կուզեի, որ լսեի ավելի ցույց հստակ պատկերացում իմ գործընկերներից։ Շնորհակալ եմ, ևս մեկ շատ կարճ հարց, հետո կանցնենք նաև քննարկման, բոլորին է ուղված հարցը, բայց սկզբի համար, քանի որ ձեր ասացից է հարցը բխել իմ մոտ, ուզեի երկուսը պատասխանեի, կարգելի վանախոսներ, ասվեց, որ Հայաստանը պետք է փնտրի այլ ընտրանքներ անվտանգության հետ կապված, և վերսկսի ասոցիացիայի համաձայնագրի ամբողջական պատետը, հա, համապարփակ։ Բանի շրջանակներում, անվտանգության շրջանակներում, որովհետև ասոցիացիան չի նախատեսել։ Չէ, չէ, ի նկատում եմ այդ երկուսը ասվեց, բայց հիմա ես փորձեմ դրան գալ, դրա համար եմ սա նշում։ Նախ ԳԱՏՄ-ը մտնելուց մեզ ասացին, որ դա ուներ անվտանգության հստակ ուղերձ և բաղադրիչ, ԳԱՏՄ-ը մտնելու խնդիրը։
դրա համար ես դա։ Այսինքն երբ որ մենք դուք առաջարկում եք վերսկսել բանակցությունները ուրեմն ԵՄ-ի հետ համապատասխան փաթեթով, բայց մյուս կողմից հայտարարվում է, որ դա հակասում է մաքսային կանոնակարգերին ԵԱՏՄ-ի մեջ մտնելու։ Այսինքն ինչ է ստացվում, արդյոք մենք խնդիր չենք դնում անուղակի ԵԱՏՄ-ից դուրս գալու, եւ արդյոք այդ ԵԱՏՄ-ից դուրս գալու քաղաքական, ռազմաքաղաքական ռիսկերը հաշվարկված են, ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի տարածաշրջանի համար։ Պարոն Հարությունյան, ձեզանից սկսենք կարճ ձեր կոմենտով, հետո նաև ձեր պատասխանները լսենք։ Անշուշտ, անշուշտ այստեղ ռիսկեր կան, եւ այդ ռիսկերի գնահատման մասին է գրված նաեւ մեր ծրագրում։ Այսօր ակնհայտ է, որ մենք, այսպես ասած, բոլոր հավքիտները դրել ենք մի զամբյուղի մեջ, եւ անընդհատ մենք այդ վտանգի առաջ ենք կանգնած, որ եթե Աստված մի արած է այդ զամբյուղի հետ որևէ խնդիր առաջանա, ապա մենք շատ բաներ ենք կորցնելու։ Եվ այստեղ բալանսավորված քաղաքականություն պետք է վարել, եւ ասոցիացիոն պայմանագրի եւ խորը եւ համապարփակ պայմանագրի բանակցությունների վերսկսումը թույլ կտա նաեւ, մենք այսպես ենք դիտարկում, որ հստակեցումներ լինի նաեւ ԵԱՏՄ-ն, որովհետեւ մենք մինչեւ հիմա ԵԱՏՄ-ին անդամակցելուց հետո անընդհատ կորուստներ ենք ունեցել։ Հիշում եք երևի, որ ԵԱՏՄ-ին անդամակցելիս մեր գործընկերները, այդ թվում նաև պարոն Կարապետյանի ներկայացրած ՀԱԿ խմբակցության որոշ անդամներ եւ ՀԱԿ կուսակցության բոլոր անդամները ասում էին, որ մենք սրանով անվտանգության խնդիր ենք լուծում, բայց փաստացի ամենամեծ կորուստները, որ մենք ունեցանք, ԵԱՏՄ-ը պատերազմական իրավիճակում, ԵԱՏՄ-ը անդամակցելուց հետո էր 800 հեկտար, ավելի քան 100 զոհեր եւ այդ ռազմական բալանսի էլ ավելի խախտում։ Հիմա երկրորդը, պարոն Կարապետյանը կարմիր գծերի մասին է խոսում Ղարաբաղյան կարգավորման հարցում, հարց տալիս, ուրեմն մեզ համար կարմիր գիծը այս պահին Ադրբեջանի կողմից Արցախի ինքնորոշման ճանաչումն է։ Մենք որևէ ազդակ այս առումով ուրեմն Ադրբեջանի կողմից չենք տեսնում, եւ մեր կանխատեսումներով այդպիսի ազդակներ չեն լինելու, քանի դեռ ուրեմն Ալիևի իշխանությունը շարունակում է մնալ Ադրբեջանում, եւ ուրեմն այդ ազդակները չեն լինելու։ Այսպիսի ՀՀ իշխանություններն էլ են նույն բանը ասում, քանի դեռ չի ճանաչվել Արցախի, չի ճանաչվում Ադրբեջան Արցախի անկախությունը կամ ինքնորոշման իրավունքը, ներողություն, անկախությունը չէ, ոչ մի զիջումներ կամ փողզիջումներ հնարավոր չէ։ Տարբեր մակարդակներով այդ մեսիջները հղվել է։ Այստեղ շատ հստակ է, թե ովքեր են ասում դա։ Ուրեմն ասում է դա ՀՀԿ իշխանությունը, որը տապալվել է արտաքին քաղաքականության ոլորտում, եւ նրանց արտաքին քաղաքականության հետևանք է սա ամեն ինչը, որ Ադրբեջան չի ճանաչում Արցախի ինքնորոշման իրավունքը, եւ թե դա որ ուժն է դա ասում։ Արդյոք դա ասում է մի ուժ, որ երբեք իշխանության չի եղել, եւ ուրեմն լուրջ հավակնություններ է ստեղծում։ Լավ, բարձր։ Եվ եւս մի հարցադրում եղավ տարիների ջանքերի հետ կապված։ Այո, ռազմաարդյունաբերության։ Ռազմաարդյունաբերության։ Սա նույնպես շահ կապված է այս առաջի խնդրի հետ։ Այսինքն, քանի դեռ մենք ազդակներ չունենք Ադրբեջանից, եւ քանի դեռ Ադրբեջանը ամեն ինչ անում է այսպես իրավիճակը սրելու եւ տանում է նրան, որ այս խնդիրը ռազմական հանգուցալուծում է ունենալու, մենք շատ արագ ռազմաարդյունաբերության ոլորտում պետք է լուծումներ ունենանք։ Մենք գտնում ենք, որ գոնե առաջիկա 4-5 տարիների ընթացքում Ադրբեջանի կողմից զիջումների գնալու, փողզիջումների շուրջ բանակցություններ սկսելու վերաբերյալ այսպես գործընթաց չի լինելու։ Շնորհակալ եմ, պարոն Նազարյան, խնդրեմ նույն հարցերի վերաբերյալ ձեր տեսակետը, հատկապես ասոցիացիայի մասով, հա, դուք կարծես թե ձեր տեսակետում նշեցիք, որ որևէ խնդիր չկա, այսինքն ԵՄ-ի կամ ԵԱՏՄ-ի հետ կապված Հայաստանի ներքին խնդիրները կամ անվտանգության գուցե նաև սպառնալիքները, արդյոք դուք այստեղ խնդիր տեսնում եք, կամ պարոն Հարությունյանի նշած այսպես դրույթները ձեզ համոզեցին, որ խնդիր կա այս ոլորտում, խնդրեմ։ Ես նորից շեշտեմ, որ այդ խնդիրները եղել են մինչև Եվրասիական տնտեսական միությանը անդամակցել են, և
Երբ մեզ ասում էին, որ Եվրասիական տնտեսական միությանը անդամակցում ենք նաև անվտանգության դիրքորոշումից ելնելով կամ նկատառումներից ելնելով, դա ակնհայտ էր, որ պոպուլիստական հայտարարություններ էին իշխանությունների կողմից, իրենց արագ որոշումը լուրջ հիմնավորում ունենալու բերելու համար, քանի որ Եվրասիական տնտեսական միությունը դա տնտեսական միություն է, դա ոչ քաղաքական, ոչ էլ ռազմական միություն է։ Չանդամակցել գուցե չէր նշանակում ունենալ քաղաքական կամ ռազմական ռիսկեր։ Ես ասենք հիմա քննարկում ենք, բաց խոսենք, որոշ շատ ռուսաստանյան լուրջ շրջանակներ շեշտում են, որ երբ որ Վլադիմիր Պուտինը հանդիպում էր Սերժ Սարգսյանի հետ, ինքը իր համար էլ շատ մեծ անակնկալ է եղել, երբ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ մենք ցանկանում ենք, տենչում ենք օր առաջ հայտնվել Եվրասիական տնտեսական միությունում, քանի որ ուղղակի Ռուսաստանը դրանից 3 տարի առաջ սկսած տարբեր ձևերով, տարբեր կերպ, տարբեր միջոցներով, պարզ եւ ոչ այնքան պարզ հասկացում էր, որ Ռուսաստանի հիմնական խնդիրն այն էր, որ Հայաստանը Եվրամիության հետ շատ սերտ հարաբերությունների մեջ չմտնի։ Ռուսաստանը դա էր ցանկանում էր այդ խնդիրը լուծել, բայց ստացվեց այնպես, որ երբ Հայաստանի ղեկավարի կառավարության կառավարող ուժի դիրքերը թույլ են այդպիսի բարդ բանակցություններում, նրանք շատ արագ մոռացան 3 տարի շարունակվող բանակցությունները եւ կես ժամանոց հանդիպման ժամանակ կտրուկ փոխեցին Հայաստանի արտաքին քաղաքական ուղղությունը, դա արդեն իսկ լուրջ չէր, բայց այդ որոշումը հիմնավորելու համար բերվեցին տարբեր օրինակներ, իբր գիտեք, եթե մենք չանդամակցեինք, մեզ ինչ-որ վտանգ էր սպառնում իրականությանը, դա որևէ կապ չունի, որովհետեւ դրանից առաջ Հայաստանը արդեն հապկի անդամ էր եւ արդեն իսկ լուրջ քայլեր էին ձեռնարկվել Միացյալ Զորախումբ ստեղծելու ուղղությամբ, այնպես որ եթե մենք նույնիսկ չմտնեինք Եվրասիական տնտեսական միություն, այդ խնդիրները լինելու էին, իսկ անվտանգության հարցն էլ լուծված էր այնքանով, որքանով մինչեւ այդ։ Շնորհակալ եմ։ Կարող եք հստակ ասել, դուք դեմ եք Եվրասիական Ես պատասխանեմ։ Պարոն Կարապետյան, այդ հարցը ես վերջում բոլորիդ ուղղելու եմ։ Եթե հիմա ի ֆունկցիաները ձեր վրա մի վերցրե, շնորհակալ եմ։ Շատ լավ, կպատասխանեմ, երբ հարմար գտնեք։ Պարոն Կարապետյան, խնդրեմ, դուք մենք ունենք մոտավորապես 6-7 րոպե, որպեսզի ավարտենք հաջորդ, ունենք նաև հաջորդ քննարկումը։ Ուրեմն ձեր մեկնաբանություն նշված ուրեմն խնդիրների հետ կապված, հատկապես ասոցիացիա սկսելը իր ամբողջ օրությամբ, մինչև որ 3 տարի առաջ ունեինք, հա, մոտավորապես նույնիսկ այն ստատուսքում, արդյոք դա անվտանգության հետ կապված խնդիրներ չի առաջացնի Հայաստանում։ Ես ճիշտ ասած պարակոսում եմ, երբ որ լսում եմ համ ռիսկերի մասին, որ կան ռիսկեր չմիանալու կամ դուրս գալու ԵԱՏՄ-ից ու միևնույն ժամանակ կողմ լինելու ասոցիացիան համաձայնագիր ստորագրելու, այսինքն ակնհայտ է, որ դրանք ամբողջությամբ հակասության մեջ են եւ Ուկրաինայի օրինակը, որ բանակցություններ սկսեցին առավտրի նախարարության միջև Եվրոմիության, Ռուսաստանի եւ Ուկրաինա երկու բանակցություններ, ճիշտ ասեցին, որ անհամատեղելի է այդ երկու ինստիտուտների միաժամանակ գտնվելու հարցը։ Այդ առումով այդ կարծիքները ինձ համար զարմանք են առաջացնում, որ կարելի է խոսել ԵԱՏՄ-ից առանց դուրս գալու, ԵԱՏՄ-ից առանց դուրս գալու սկսել բանակցություններ ասոցիացիան համաձայնագրի շուրջ իր տնտեսական բաղադրիչով, դա կարծում եմ իրատեսական չէ։ Ինչ վերաբերվում է քաղաքական բաղադրիչին, ԵԱՏՄ-ը մտնելու, ես վստահ եմ, որ քաղաքական բաղադրիչ իսկապես կար, ուրիշ գործ, որ իշխանությունները այնքան թույլ են եւ այնքան ապիկար, որ չեն կարողանում դիմագրավել ու չեն կարողանում Հայաստանի շահը հետապնդել պատշաճ կարգով, բայց ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ Ռուսաստանը լինելով հիմնական մատակարարը մեր
սպառազինության, Ռուսաստանը դինելով մեր անվտանգության հիմնական տարեդից մեկը կարող էր ունենալ համապատասխան, չգիտեմ, եզրակացություններ, եթե որոշումը լիներ Հայաստանի այլ, դա նույնպես կարծում ակնհայտ է, և իմ կարծիքով այն մարդիկ, որոնք սկսել են ասոցացման համաձայնագիրը, որը ես միջավայրը շատ բարձր եմ գնացում և կարծում եմ, որ Հայաստանը պետք է շարժվեր այդ ուղղությամբ, պետք է ամեն բան անեն, որպեսզի բոլոր կողմերի համաձայնությունը նախօրոք ձեռք բերեն, ստանան և միայն այդ ժամանակ շարժվեն ասոցիացիան համաձայնագրի բանակցային լուրջ գործընթացով, չունենալով դա, մենք ունեցանք այդ խայտառակ շրջադարձը, որի մասին խոսեցին իմ գործընկերները։ Շնորհակալ եմ։ Մի քանի հարցեր կան, այսինքն շատ են այդ հարցերը, որոնք որ ամփոփելով մեր քննարկումը ես կուզեի դրանք ձեզ ուղղել, բայց իրենք փակ հարցեր են, որոնք ենթադրում են այո կամ ոչ պատասխաններ։ Այդ հարցերը 60 հասարակական կազմակերպություններ, գործընկերություն անում բացասարակության շրջանակներում ուղղել են քաղաքական կուսակցություններին, և եթե չեմ սխալվում, 4 կուսակցություններից և դաշինքներից մենք ստացել ենք արդեն պատասխաններ, ՀԱԿ-ը, եթե չեմ սխալվում, դեռ չի պատասխանել։ ՀԱԿ-ը դաշինքի նկատի ունեմ, գուցե առաջիկայում ստանանք ձեր պատասխանը, բայց ամեն դեպքում մի քանի հարցեր կան արտաքին քաղաքականության ոլորտի վերաբերյալ, որոնք որ ես կուզեի հիմա ուղղել, և հնարավորինս այսպես սեղմ այո կամ ոչ պատասխանը մենք ստանանք։ Այսպես ես խնդրում եմ միկրոֆոնը միացրեք պարոն Հարությունյան, որ միանգամից արձագանքեք, ուրեմն այսպես գնանք պարոն Հարությունյանից սկսած, հա, արդյոք Հայաստանը պետք է ճանաչի Արցախի անկախությունը, թե Արցախը պետք է վերամիավորվի Հայաստանի հետ։ Դա այո կամ ոչ, ինչպես պատասխանեմ, դա կապված է քաղաքական իրավիճակից և այն աշխարհակաղաքական զարգացումներից, որոնք կլինեն տարածաշրջանում։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան։ Մենք խոսում ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման ճանաչման վերաբերյալ, դա դարձել ենք առաջնային Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում, այդ առումով այն ամենը, ինչ կնպաստի նրան, որ ժողովրդի, Արցախի ժողովրդի ինքնորոշումը ճանաչվի, նախ Ադրբեջանի կողմից, ապա ողջ աշխարհի կողմից, մենք կողմ ենք բոլորի համար։ Շնորհակալ եմ, պարոն Ազարյան, հույս ունեի ստանալ այո կամ ոչ պատասխան, խնդրեմ։ Շատ ներողություն, այդ հարցին հնարավոր չէ կամ այո կամ ոչ պատասխանել, որովհետև իհարկե ամենահայ ժողովրդի երազանքն է երկու հատվածներ տեսնել մեկ պետության մեջ, և տա Աստված, որ մենք մի օր այնքան հզոր լինենք, որ այդ երազանքը կամ նպատակը իրականություն դառնա, բայց մենք այսօր այն փուլում ենք, որ դեռ պետք է հասնենք Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչմանը։ Շնորհակալ եմ։ Երկրորդ հարցին ձեզանից էլ սկսենք, արդյոք ուրեմն իշխանության գալու դեպքում դուք կնախաձեռնեք ԵԱՏՄ-ից դուրս գալու գործընթացը։ Ոչ, միանգամից ասեմ ոչ, որովհետև դա շատ անլրջություն կլինի, պետություն կառավարելը դա անլրջություն չէ, դա շատ լուրջ գործ է, ցավոք այսօրվա կառավարող ուժը այդ գիտակցումը կարծես չունի։ Մենք այո կամ ոչ, շատ ներողություն շեշտեմ, ինչու ոչ, որովհետև Եվրասիական տնտեսական միությունը բացում է հսկայական մեծ շուկա, որին Հայաստանը շատ կարող է, բայց դրա համար Հայաստանը նախ պետք է իր տնտեսությունը։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Ես ասում եմ ոչ, հիմնավորումները։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Ես չեմ կարող ոչ կամ այո ասել, ես կասեմ, որ մենք պետք է գնահատենք այստեղ Հայաստանի շահերը և չվախենանք նրանից, որ կարող է այդ շահերից ելնելով մենք նաև հարց դնենք ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին։ Շնորհակալ եմ, և վերջին հարցը, արդյոք Հայաստանը իդեմս Ռուսաստանի և ՀԱԲԿ-ի ունի անվտանգության առումով ուրեմն հուսալի դաշնակից։ Վերջին պատերազմական զարգացումները ցույց տվեցին, որ ցավոք սրտի ոչ, և մենք այստեղ նաև ուժային կենտրոնների հետ, այդ թվում նաև Ռուսաստանի հետ հարաբերությունների հստակեցման
եւ հավասարը հավասարի հետ խոսելու խնդիր ունենք։ Պարոն Կարապետյանը նշեց ձեր ՀԱՏՄ մտնելուց հետո ես ուզում եմ ես դիտարկմանը արձագանքել։ Այստեղ կար ռազմական բաղադրիչ, քանի որ Ռուսաստանը Հայաստան անվտանգության բաղադրիչ, քանի որ Ռուսաստանը Հայաստանի զենք հիմնական զենք մատակարարողներից մեկն էր, բայց մենք միաժամանակ տեսանք, որ ՀԱՏՄ մտնելուց հետո Ադրբեջանի ռազմական մատակարարումները շեշտակի մեծացավ եւ դրանից հետո շարունակվեց նույն տեմպով։ Պարոն Կարապետյան, ներողություն, կարծականք եք հիմա ձեր հետ ավելացավ եւ մենք այստեղ նույնպես խնդիրներ ունենք, այսինքն մենք հստակ պետք է ՀԱՊԿ-ում եւ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունում հստակեցումներ։ Շնորհակալ եմ, ուղղակի մեկ հստակեցում Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմական մատակարարումները շեշտակի աճել են 2010 թվականից, երբ Հայաստանի հետ ստորագրվեց այստեղ ռազմաբազայի երկարաձգման կյանքի, այսպես գործունեության երկարաձգման պայմանագրերից մեկն էր, երկու պայմանագրեր իրել ՀԱԿ-ը եւ այստեղ մենք ունենք լուրջ խնդիր։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Նույն հարցը արդյոք մենք ունենք իդեմս Ռուսաստանի եւ ՀԱԿ-ի անվտանգության հետ կապված հուսալի դաշնակիցներ։ Ես ներողություն եմ խնդրում։ Դուք ասացիք, որ հարցին պատասխանել եք, այո, չի միրոք, մենք բանավեճի ենք, մեղադրանք է ներկայացրել։ Ձեզ քարոշցան եմ մեր ժամանակ սպառնախնդրում եմ օրակ։ Ձեր գործն է, դուք ձեր ծրագիրը օրակարգ ունեք, բայց ես ուզում եմ հիշեցնեմ, որ այն թվականին, որի մասին պարոն Մրդասյանը խոսեց, դուք եղել եք կոնգրեսի համակիր, կոնգրեսի հետ միասին 2010 թվականին, եւ դուք եղել եք, ես մենք միասին առնչվել ենք, միասին հանդիպել ենք, միասին քննարկել ենք կոնգրեսի հարցերը, եւ ես դրա համար շատ խորը զարմացած եմ, որ դուք ինչ-որ մեղադրանքներ եք տեղում այն բաների վերաբերյալ։ Սուտը դուք եք խոսում, ու ակնհայտ սուտում եք, եւ փոխանակ ներկայացնեք ձեր դիրքորոշումը, այսինքն տարբեր խնդիրների վերաբերյալ։ Դուք խոսում եք ձեր ՀԱԿ-ի կողմից հարցակումներ են մշտապես ենթարկվում ՀԱԿ-ի դիրքորոշումները քննադատել։ Պարոն Կարապետյան, դուք չի մասնակցել խոսում, բայց ես հաստատ կարող եմ ասել, որ 2010 թվականից եղել եմ։ Մենք ունենք այլ քննարկում, ներողություն եմ խնդրում։ Հարցին պատասխանեք եւ մենք ասում ենք, ես պարզապես ցավում եմ, որ այս հարթակը օգտագործում է պոպուլիստական ինչ-որ հայտարարությունների համար, մասնավոր մի րոպե մի ընդհատեք, հա, խնդրում եմ, մի ընդհատեք, խնդրում եմ, դուք այնպես բաներ եք ասում, որոնք չի համապատասխանում իրականությանը, որը խոսում եք ռիսկերի մասին, Հայաստանը կոնկրետ ռիսկ պարունակող հարցերի մասին, ՀԱՏՄ-ից դուրս գալու հավանականության, եւ ինքներդ էլ ընդունում եք, որ այդ բարդությունները կարող են առաջանալ։ Պարզապես մոլորեցնելու ընտրողներին դուք փորձում եք ինչ-որ լավ, ներողություն, շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, հուսալի դաշնակիցներ ունենք իդեմս Ռուսաստանի ՀԱՊԿ-ի, թե ոչ։ Մենք տարիների վեր շատ խորը համագործակցություն ունենք Ռուսաստանի հետ, Ռուսաստանը հիմա առաջնային ասենց միջնորդներից է Ղարաբաղի հակամարտության կարգավորման հարցում։ Ես կարծում եմ, որ այս իշխանությունները շատ վատ են իրականացնում գործընկերային հարաբերությունները, իրականում Ռուսաստանի հետ հնարավոր է շատ ավելի հուսալի գործընկերություն անել, եւ դրա օրինակը մենք ունեցել ենք 90-ական թվականին։ Շնորհակալ եմ։ Ինձ մնում է հիշեցնել, հարգելի գործընկերներ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ քննարկում, ուրեմն արտաքին քաղաքականության նախընտրական ծրագրերում նոր տեսլական թե հին մոտեցումներ թեմայով մեր բանախոսներն էին Վլադիմիր Կարապետյանը, Գեգամ Նազարյանը, Արայիկ Փարությունյանը։ Շնորհակալ եմ ձեզ մեր քննարկմանը մասնակցելու համար եւ շահագրգիռ ձեւով ձեր տեսակետները ներկայացնելու համար, եւ նաեւ հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, որ մեր աշխատանքները շարունակվում են, քիչ հետո ժամը 12:00-ին մեդիակենտրոնում տեղի ունենա ուրեմն քննարկում արձագանք իրավապաշտպանների արձագանքը հաց բերող Արթուր Սարգսյանի մահվան ուրեմն դեպքին եւ վերջին զարգացումներին, եւ մեր բանախոսներն են դինելու Ավետիք Իշխանյանը, Վարդան Հարությունյանը, Արթուր Սակունցը, Լարիսա Ալավերդյանը։ Շնորհակալ եմ ձեզ, մինչ նոր հանդիպում։